Ուղջույն, 5-րդ դասարանի աշակերտներ։ Ինչու ոչ նայev ծնողներ։ Ուրեմն, են, շառնակում ենք մեր ուսուցումը։ Այսօրվա մեր դասի թեման կլինի այսպիսին։ Ուրեմն վերցրել եմ կոտորակների գումարում, հանում թեմաները եւ դրանք համակցել եմ խնդիրների լուծման հետ։ Կգիրառենք նաev կոտորակների համեմատումները։ Ահա, գալի ասել ընթանրացնող, ինչ որ բան կա այսօրվա դասի մեջ։ Խնդիր դիտարկել եմ սկզբից խնդիր 1230 համարը։ Խնդրում եմ, բացեք դասագրքերը դասանելիս եւ դուք հետեւեք նաեւ դասագրքով։ Առաջին փաթեթում կա այսքան մետր գործվածք։ Երկրորդում կա այսքան մետր, այսինքն 597 30-րդ մետր։ Խնդիրը մեզ այսպիսի հարց է առաջադրում. որ փաթեթում ավելի շատ գործվածք կա եւ որքանով շատ։ Ահա, որ փաթեթում ավելի շատ գործված կա, པարզ է, པարզից էլ པարզ է, դուք գիտեք պետք է ինչ անենք, այո, ճիշտ է, պետք է համեմատենք։ Համեմատելու համար տվյալ դեպքում, քանի որ թվերը բավականին մեծ են, բազմապատկումը բավականին ժամանակատար կլինի, ավելի հեշտ է որ বেরեմ ընդհանուր հայտարարը։ Ես այդպես էլ varchar-ներից, երելիներից վերել եմ ընդհանուր հայտարարի։ Ու ստացել եմ 64830-ն և 59730-ն։ Որն է մեծ։ Այո, դուք ճիշտ եք։ Մեծը 648 30-րդը, բնականաբար մեծ է 324 15-րդը։ Խնդրի առաջին հարցը ես լուծեցի հաջողությամբ, հիմա անցնում եմ երկրորդին։ Որո՞նց ավելի շատ կա։ Որո՞նց ավելի շատ կա, ո՞րզ է, չէ՞, մեծից պետք է անեմ փոքրը, որ տեսնեմ որքանով շատ կա։ Ահա։ Եվ այդ հանումը ընդհանուր հայտարարի βέρված է, ինձ ոչինչ չի մնում, առաջինի համարիչի տանում եմ, երկրորդի համարիչը ստանում եմ 51 30-րդ մետր։ Ահա, իհարկե այստեղ կարելի է եր երեքով կրճատել 17 10-րդ մետր չեմ առել ես, դուք կանեք 17, ուրեմն 10-րդ։ Ահա։ Մետր։ Հաջորդ օրինակը, այսպես տրված է աստանիշով օրինակ, ու ասում է աստանիշի ինչ արժեքը պետք է լինի, որ ճիշտ լինի այս հավասարությունը։ Մի խոսքով գտնել աստանիշի արժեքը։ Բարձരെ, դուք նկատում եք, որ այստեղ գումար է տրված, անհայտ գումարելին գտնելու համար գումարից հանում ենք հայտնի գումարելին։ Ու 5/9-ից 4/9-ը լինում է 1/9։ Շատ լավ։ Հաջորդը 1-ից համբաթը 2/3։ Դուք գիտեք, որ 1-ը կարելի է ներկայացնել ցանկացած կոտորակի տեսքով, որի համարիչն ու հայտարը իրար հավասար են բազմապես։ 3/3 + 2/3 = 1։ Շատ լավ։ Շարունակում ենք։ Ուհ։ Այսպես է խնդիրը։ Մեքենան անցել է ճանապարհի 720-րդ մասը։ Որ մասն է մնացել նրան անցնելու։ Որը մեքենան անցել է 720-րդ մասը, որ մասն է մնացել անցնելու։ Ինչ են կանում, ամբողջը ընդունում ենք 1 ընդհանրապես, դուք գիտեք, 1-ից հանում ենք 720-րդ, նայենք, 1-ից հանում ենք, ենք 720-րդ, 1-ի տեղում կգրենք 2020-րդ հատած 720-րդ եւ ստանում ենք 1320-րդ մասը։ Ահա շատ լավ հաջորդը անցած դասին մենք քննարկել ենք տեսակ խնդի, եվսան, այս տեսակ քանդի, որոշեցի մեկ անգամ եւս անդրադառնալ այս տեսակ քանդի։ Նավը հոսանքի ուղությամ կամ նավակը հոսանքի ուղությամ գնում է 11 կիլոմետր ժամ արագությամբ հոսանքի ուղությամ։ Հոսանքին հակառակ գնում է 7 կիլոմետր ժամ արագությամբ։ Մեզանից քանդին պահանջում է գտնել հոսանքի արագությունը եւ գտնել նավի սեփական արագությունը հարգելիներս այս դեպքում միանշանակ կալուցման մի, կա մի ալգորիթմ, որ հոսանքի օգությամբ գնացած արագությունից հանում ենք հոսանքին հակառակ գնացած արագությունը,ինչ արելեմ առաջին հարցով կարող եմի արտահայտությամ գրել եւ արդյունքը բաժանել 2-ի վրա։ այսպեսով ես կստանամ հոսանքի արագություն ուրեմն հիշում ենք հոսանքի ուղղությամբ գնացած արագությունից հանում ենք հոսանքին հակառակ գնացած արագությունը արդյունքը իսսում ու ստանում ենք հոսանքի արագությունը իսկ իբեական արագությունը ինչպես գտնենք հարց Դուք դիտեք, հոսանքի ուղությամբ գնալիս ինքնական արագությունը գումարվում է հոսանքի արագությանը, իսկ հակառակ գնալիս ինքնական արագությունից հանվում է։ Այդ պատճառով հոսանքյ ուղությամբ ավելի արագ եք գնում, քան հոսանքին հակառակ։ Դրա համար հոսանքի ուղությամբ գնացած արագությունից, այսինքն 11-ից կհանեմ 2 ու կստանամ 9 կիլոմետր ժամ։ Կամ 7-ին կգումարեմ 2 եւ նորից կստանամ 9։ Ուրեմն հոսանքի արագությունը 2 կմ/ժ, իսկ ցեփական արագությունը 9։ Ահա։ Մի գետից հաջորդ խնդիրը 1242-ն է։ Մի գետից հակառակ ուղությներով գնացել են 2 մարդ, 2 դեյթը։ Եվ 4 ժամ հետո նրանց արագություն նրանց ճանապարհը ղեղել է 28 կիլոմետր մի հետյօտնի արագությունը 3 կիլոմետր ժամ է գտնել մյուս հետյօտնի արագությունը կարելի է լուծել տարբեր եղանակներով բայց ամենակարճն եմ ընտրել չգիտեմ եթե դուք ուրիշ եղանակով կընտրեք կարող եք գրել ուղարկել տեսնեմ գիտեմ ուրիշ եղանակ կա 28-ը բաժանած 4-ի լինում է 7 կիլոմետր ժամ արագությունը 2-սին 7 կիլոմետր ժամով են հեռանում իրարից։ 4 ժամում, եթե 28 կիլոմետր են գնում, եթե մեկը 3 կիլոմետրը հեռանում մի ժամում, ո՞նց էիք քեռանա։ Պարզից պարզ է։ 7-ից հանում ենք 3, ստանում ենք 4 կիլոմետր ժամ։ Հարգելիներս տնային աշխատանքի համարներն են։ Նայում ենք, ֆիքսում ենք, կատարում ենք, ակտիվ ենք լինում, ուղարկում ենք շնորհակալություն կհանդիպենք։